70-ականներին երկարվեստում ինքնարտահայտման լավագույն տարբերակ դարձած հեղինական երգով սկիզբ դրվեց նոր երաժշտական ժանրի, որի հիմնադիրները դեռևս սովետական Հայաստանում դարձան Արթուր Մեսջյանն ու Ռուբեն Հախվերդյանը։ Ոչ պաշտոնական մշակույթ համարվող հեղինական երգի ժանրը գրեթե արգելված էր պետության կողմից, բայց հասարակության հետաքրքրությունը հեղինական երգը դարձրեց անդերգրաունդային իսկական արվեստ։ Իհարկե հնարավորություն չկար քո երգը ներկայացնելու, որտեղ քեզ երբեք ոչ դահլիճ կտարամադրեին, ոչ ոք այսպես չէր գա ինտերվյուի, հա, ինչ-որ հարցազրույց վերցնել, դու չէիր կարող ձայնագրություն ունենալ, նու խանութում դրված վաճառվող, բայց այդ նույն արգելքները մեծ ու պարարտող էին ստեղծում, որ այդ նույն ձայներիզը ձերքից ձերք փոխանցում են, լսել ես, լսել ես Ռուբոյի ես ինչ երգը, մեկը մյուսին տալով։ Չէր հրատարակվում ձայներիզներ, չեն հրատարակվում սկավառակներ և գտնել ընդհանուր ձայնագրությունները բավականին մեծ պրոբլեմ էր։ Ընդհանրապես բազմացնելը այն ժամանակ ձայնարկիչները եւալ սա պետության մենաշնորն էր։ Եթե որևէ մեկը ցանկանար ինքնուրույն դրանով զբաղվել, նա ոնց որ թե օրենքից դուրս էր սկսում աշխատել, դա վտանգավոր էր։ Հայաստանում առաջին բարդ ակումբի ստեղծման պատմությունը համընկավ 8-8 տարիներին։ 1991-92 թվականներին ճարտարապետների տանը կազմակերպվում էր Ուրբաթորյա համերգների շարք, որոնք կոչվում էին համերգներ մոմի լույսով։ Քանի որ լույս չկար, մոմեր էին վառում եւ այդ մոմերի լույսի ներքո գիթառ նվագում ու երգում։ Բարդ ակումբի վերածնունդը 2008-ին եղավ, երբ որոշեցին Բուլատ Օգուջավայի գործերի թարգմանությունների հեղինակ Ռաֆայել Պապայանին մի երեկո նվիրել, և կազմակերպվեց բարդերի մասնակցությամբ մի համերգ, որով էլ սկիզբ դրվեց բարդ ակումբի կյանքի։ Ինչպես հետագայում բարդ ակումբի հիմնադիրներից մեկն էր սրամտել, թե ինչպես մենք կրակն ընկանք։ Գիտես, ես երբեք կոնկրետ տենց նպատակ չեմ դրել, որևէ բան անելուց, հա, երկի հետ կապված։ Նույն էս ակումբային հավաքները, մարդիկ երկ են գրում և ճանաչելով իրար, հանդիպում են, շփվում են։ Բարդի յուրաքանչյուր կատարման մեջ հեղինակը կարծես հաստատում է իր եսը, իր երջանկությունն ու իրականության հետ բախման ցավը։ Այս երգերը ծնվում են ինքնաբերաբար և դառնում հասարակության հայելին։ Աշխարհն այս սինը, կյանքը կացինը, որը միշտ ճոճվում է մեր ետևում, ոմանց կացնում մեջքից ճղում է, ոմանց էլ տաշում է ձևավորում։ Չգրված օրինաչափությամբ հեղինակային երգը կարծես տղամարդկանց մենաշնորհն է։ Առավել հաճախ հանդիպում են տղամարդ բարդեր, բայց կան նաև գեղեցիկ բացառություններ։ Շատ ավելի գիթառային հոգեբանությունում չտարունակ կարող է հնչել, բայց ամեն դեպքում շատ ավելի բնորոշ է ճամփորդին, ճանապարհորդող մարդուն։ Ես ինքս էլ բավական շատ եւ շրջագայել եմ, եւ չեմ ասի թափառաշրջիկ կյանք բնականաբար չեմ վարել, բայց ամենայն դեպս եղել է բնության տարերքների հետ, անձրևների տակ, փոթորիկների մեջ։ Այդ ժամանակ բնությունը քեզ սկսում է թելադրել, դու անկախ քեզանից գիթառ առնում ես ձեռքդ եւ սկսում ես ստեղծագործել։ Թե գնում ես կետերես, դու քեզ հետ մի տակ։ Հայկական բարդ ակումբի երկամյա գործունեության արդյունքում իհայտ են եկել բարդին հարող երիտասարդ երաժիշտներ, որոնց համար ակումբը դարձել է առաջին բեմելի լավ առիթ։ Նորից խենթություն իր գիրկն ինձ առավ, դարեց գիթարիս մի ծեր սևագրավ։ Բարդի մեջ ինձ դուր է գալիս բարդի անկեղծությունը նախև առաջ, և հետո որ բարդի մեջ եւ երաժշտության եւ խոսքերի հեղինակը եւ կատարողը լինում է հեղինակը, այսինքն դա հեղինակի սեփականությունն է, հեղինակը ազատ է իր ոճի մեջ, ինքը ինչ կուզի կխոսա, ինչպես կուզի կխոսի, ինչ կուզի կասի։ Թեև հայկական բարդ ակումբի խնդիրները շատ են, թեև անհերատես քաղաքականության արդյունքում կարճատև կյանք ունեցավ համահայկական բարդ փառատոնը, թեև այս ցուցակը կարելի է դեռ երկար շարունակել, այնուամենայնիվ բարդ ակումբի հիմնադիրները ձեռքբերումները ամփոփելիս եւ ոչ մի մարուկ չեն մոռանում։ Այս երկու տարվա ընթացքում Հայաստանի լեգենդար բարդերի ակումբին միացան Արմինե Հայրապետյանը, Արմեն Ադամյանը, Արթուր Ավետիսյանը, Դավիթ Ամալյանը, Աշոտ Գասպարյանը, Վահե Քոչարը, Ռուբեն Քամալյանը եւ այլոք։ Փոխվել է 21 կոմպլեկտ գիթարի լար։ Վիրատվել են առնվազն 3 միավոր, 1 գիթար եւ 2 բարդ։